Լուսիկ օգնես նվերն տրամ, ես կարող եմ գլուխ չհանեմ։ Տիկին Լուսիկի համար։ Չէ, չէ, աղջկա։ Սիրած աղջկա։ Նայ, ոնց որ մեր առաջին ժամադրությունն է, ու ես չգիտեմ ինչ նվիրեմ։ Ընդհանրապես առաջին ժամադրությանը ինչ են նվիրում։ Կօգնես։ Գնաց սենյակում խոսակա, թե չէ տատին լսելու ժամանակ է շուտ ծծելու խորհուրդը։ Ինչի աչքերից մեզ չես նայում։ Ես չեմ ուզում դու էլի գնաս ու էլի չասեմ ու էլի չիմանամ դու ինչ ես մտածում։ Թամ ես սիրում եմ քեզ ու քո հետևից ուր պետքա կգամ։ Ասել են հիմա ընդհանուր բոլորին ու ամեն ինչ կարոտում եմ, բայց դու այդ ընդհանուրի մեջ չես։ Չգիտեմ, քեզ մի տեսակ ուրիշ ձև եմ սիրում, այդ ուրիշ բան է։ Թամ, կմնաս հետս, կմնաս տեղ, ումար նույնը չեմ, ինչ որ ասենք հրոն, ու փոքր ժամանակ էլ տենց չի եղել, միշտ հրոն քեզ նեղացնում էր, գալիս էիր կողքս էիր կանգնում, հիշում ես։ Հիշում եմ։ Ես 8 տարեկան էի, բայց հաստատ գիտեի, որ քո հետ եմ ամուսնանալու։ Անգամ այն օրը, որ գնել էի, կավ ասեց Թամարին Մոսկվա են տանում, տանն էի։ Ամեն ինչ այնքան լավ եմ հիշում։ Բազելով գալիս էի, որ հասնեի ու ինձ թվում էր, եթե հասնեմ, քեզ չեն տանի, բայց մեկը տարան։ Ձեր տան դիմացն էլ ավտո էր կանգնած ու ինձ թվում էր, եթե հակերը ծակեմ, չեք գնա։ Իմ աշխոնի ներս մտնեմ։ Առաջին դասի 5 րոպեից վերջանում եմ, բացակտել ստացել ես։ Որ ես քնած մնամ, սենց բան չէր եղել։ Ուշ ես քնել։ Չէ, ընդհանրապես չեմ քնել։ Մինչև լուսաբաց աչքերս բաց պարկած էի։ Լսի, կոգնես չէ ինձ։ Դե որ ասել եմ կոգնեմ, ուրեմն կոգնեմ։ Կգա միասին գծագրերը կվերջացնենք։ Չէ, չեմ ասում։ Երեք պատմել եմ, երևի մոռացել ես։ Թամարի հետ կապված պատմել եմ, գիտես։ Այսօր կարելի ասել մեր առաջին ժամադրությունն է։ Ու ոնց որ 15 տարեկան երեխա լինեմ, չգիտեմ ինչ եմ անելու։ Սիրտս իրա տեղում չի, ստեղ չի։ Այստեղ է կոկորտից կանգնած, չգիտեմ ինչ եմ անելու։ Կասես ինչ նվիրեմ։ Այդքան շատ ես սիրում։ Մատ ինձ նայի, չի երևում։ Պիտի որ երևա։ Լավ, լսի, խոստանում եմ, աշխարհում ինչքան պնդուկով շոկոլադ կա, քո համար կառնեմ։ Դե ամենասիրածը դա է, չէ՞։ Եթե դժվարանում ես, արի սենց անենք։ Դու ինչ կուզեր, որ առաջին ժամադրությանը քեզ նվիրեն։ Ան քո կարծիքի իմ համար շատ կարևոր է, խնդրում եմ, ասա։ Ծաղիկներ։ Հա, ինձ թվում է, առաջին ժամադրությանը ծաղիկներա պետք ու վերջ։ Պարզու սիրում։ Ես էի սպասում։ Ինչի համար։ Ես դեռ գրադարանում գործեր ունեմ։ Ո՞նց ինչի համար։ Կարոտել էի։ Չգիտես, որ առանց քեզ տենալու ես տուն չեմ գնում։ Լսի, բայց նենց հետաքրքիր է, Թամարին չես տեսել, բայց ոնց որ ճանաչես։ Ինքն էլ հաստատ ծաղիկներից ավելի շատ կուրախանա, քան ուրիշ ինչ-որ նվերից։ Ես քեզ եմ լավ ճանաչում ու վստահ եմ, որ քո սիրած աղջիկն էլ հաստատ պարզ ու հասարակ ծաղիկներ կսիրի։ Շտապում ես։ Շտապում եմ։ Այսինքն
Դա մենք երկար տարիներ է իրար ճանաչում ենք։ Արկո, մենք մեր հարաբերությունների մասին չենք զրուցել երբեք։ Ու ես հիմա չգիտեմ ինձ ո՞նց պահեմ ծնողներիս մոտ։ Ես հենց դրա համար եմ եկել, որովհետև վստահ եմ, որ սիրում եմ քեզ։ Չի զանգել։ Ով։ Արկոն։ Երևի այդ աղջիկը այդ մոռացել է ժամանակի մասին։